թղթս կարդաց, իմ հայացքի մեջ մոխրացած, նա կիսաձայն ինձ շշնջաց, որ ես ճամփորդ եմ ուշացած, որ իմ գնացքն արդեն մեկնել է, ես ուշացել եմ նրանից, ով որ իմ սիրտը գողացել է արդեն, հեռու է ինձանից, որ ընկերներս հեռացել են, սիրելիներս էլ չկան, նույնիսկ մոտիկ բարեկամներս, հոգեացիս հազիվ թե գան, և ես հանում եմ իմ երգերը մանկության մութ ձվնահարկից, որտեղ իրերն ու նրանց դերը թաքնված են մեծերից, իսկ մանկությունը մի թռչուն է, թելով կապված մեր սրտերից, թելը պոկվում է, նա թռչում։